20-ամյա մասնագիտական ուղի, փրկված կյանքեր եւ ապրելու բերկրանք։ Ֆանարջյանի անվան ուռուցքաբանության ազգային կենտրոնի բժիշկ-ռադիոլոգ Լիլիթ Այվազյան։ Բժիշկ, որ ամենաբարդ եւ պատասխանատու ոլորտներից մեկում իր նվիրված աշխատանքով ոչ միայն ախտորոշում, այլև բուժառուներին է տալիս ուժ, հույս, հավատ կյանքի ու ապրելու նկատմամբ։ 2006 թվականից մասնագիտական ուղին սկսելով Վանաձորում, բժիշկ Այվազյանը ճանաչվել է մարզի լավագույն ռենտգենոլոգներից մեկը, արժանանալով Լոռու մարզպետի շնորհակալագրին։ Շարունակելով գործունեությունը մայրաքաղաքում, Լիլիթ Այվազյանն աշխատել է Երևան եւ Նորմեդ բժշկական կենտրոններում։ Եվ արդեն 10 տարի ուռուցքաբանության ազգային կենտրոնում մարդկանց է փոխանցում ոչ միայն գիտելիքն ու մասնագիտական փորձը, այլև հավատը, հոգատարությունն ու ջերմությունը, ամեն օր առերեսվելով ցավի ու հույսի սահմանագծին կանգնած բուժառուների հետ։ Մասնակցելով տեղական եւ միջազգային կոնֆերանսների, մշտապես կատարելագործվում է, նպաստելով որակավորման բարձրացմանը։ Մխիթար Հերացու անվան Երևանի պետական բժշկական համալսարանի ճառագայթային ախտորոշման ամբիոնի դասախոսն ապագա բժիշկներին է ուսուցանում մասնագիտական հմտություններն ու բժշկի կոչման իրական արժեքը։ Նրա մասնագիտական հաջողությունների թիկունքում ամուր ընտանիքն է, ամուսինը, դուստրերը եւ ծնողները, որոնց երազանքն էր տեսնել իրենց դստերը բժշկի մարդասիրական ու պատվաբեր ճանապարհին։ Լիլիթ Այվազյան, բժիշկ, ով հավատարիմ է իր մասնագիտությանը, մարդկային արժեքներին եւ բժշկի բարձր առաքելությանը։